Առավոտը 12-ի առումները ոսես հիմա այդ մասին ինչի էպես եղավ, ինչ էս որոշեց հատականություն։ Այստեղ առանձնապես ոչինչ արտառոց տեղի չի ունեցել, այն ինչ որ կանխատեսել ենք մենք փաստաբանական թմով իրագործվել է, այսինքն մենք որևէ ակնկալիք չունենք, որ մնացականը Մարտիրոսյան, օրինակ այլ դատավորի կմակագրի կամ Մասիս Մելքոնյան կունենա անհրաժեշտ անաչառություն, օբյեկտիվություն, բարոյականություն, որպես ես գործով հայտնի ինքնաբացարկ, իմ գործընկերները այս թեմայով բազմաթիվ խոսել են, ինքնաբացարկի միջնորդությունը ներկայացրել են, Մասիսը Մելքոնյան չի կարող լինել եւ չի կարող Երևալ անաչառ դատարան, պայմանավորված իր քաղաքական գործունեությամբ, իր քաղաքական թիմի ղեկավարի բացառիկ ատելությամբ ուղված երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Նաեւ արդեն իսկ պրոցեսը մեկնարկում է իրավունքիների խախտմամբ, որովհետև դատական նիստից առաջ մենք խնդրել էինք, որպեսի նիստի հետաձգվի մեկ այլ ժամի նշանակվի, որպեսի մենք ծանոթանանք վարույթի նյութերին, նաև որքանով մենք տեղեկացված ենք պարոն Քոչարյաններն էլ նյութերը չի համամ, արդենից նյութերին չէ ծանոթացած և մեր երևի թե բացարկի հարցը կրկին լուծելուց հետո պետք է խնդրենք ժամանակ, որպեսի նյութերին ծանոթացած մանրամասն անդրադարձել է այդ քրեական վարույթում չկա ոչինչ, որը կարող է բավարարել մեղադրանքի առհասարակ ներկայացվող պահանջներին, և մենք գործ ունենք բաղացառապես քաղաքական մոտիվի հետ, սա արտաիրավական քրեական հետապնդում է։ Պարոն Ալեքսյանյան, ուղեր առաջ տեսանյութեր ներկայացրեցիք, ընդհանրապես տեսանյութերին, հաստատված տեսանյութերին։ Տեսեք, ըստ էության ունենք հետևյալ իրավիճակը, որ այդ տեսանյութերը զնության ենթարկվել են այնուամենայնիվ քրեական վարորդի շրջանակներում, բայց պարզ տրամաբանությունը հուշում է, որ այդ տեսանյութերը զնություն կատարելուց հետո պետք է այս քրեական վարորդը պարզապես այլևս գոյություն չունենար, բայց տեսնում ենք լիովին հակառակ պատկերը, որ քրեական վարորդը ոչ միայն շարունակում է գոյություն ունենալ, այլ դեռևս նաև պարոն Քոչարյանի կալանքի ժամկետն են ցանկանում երկարացնել, ինչը պարզապես խոսում է նման իրավական նիհիլիզմի մասին։ Սա իրավական բեսպրիձել է, որը որ մենք Հայաստանի Հանրապետությունում տարբեր քրեական գործերով արդեն իսկ տեսել ենք, իսկ պարոն Քոչարյանի վարույթը բացառություն չի։